Արել է, լսեք, ինքը միգրացիա սիրող նյութը, այսինքն Իրան պետք է մի քիչ ժմել անձրևներ, որ գալիս են։ Չէ, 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 նորմալ է, շարժ։ Որ անձրևներ եկել են, իրանք լվացվել տանում են։ Լվացվել եմ, ակերես են, այսքան խորը չի լվացվի։ Դժվա, այսքան խորը անձնար լվացվի։ Ես աչքաչափ չունեմ հիմա, այստեղ ինչ խորությունա չեմ էլ պատկերում։ Մոտավորապես 15 սանտի, 20 սանտի մեջնա։ Շատ։ Նայեք, այս իմ 25 սանտի այն դեռ։ Շատ է։ Իմ լացված 30 սանտի։ Ես ասում եմ վստահ։ Կանոն բերեք։ Այդ խորությունը նորմալ է, հա՞։ 25 նորմալ է, նորմալ։ Ուրեմն աշխատանքները կատարեն Արփինե ջան։ Մենակ խնդրում եմ եկեք այս կողմը, եկեք ինքես նմու շարման դաշտում ենք բանջարը։ Ուրեմն լրագրողն ու ոչ այն քննական նկարի նորից դեր անցնենք։ Ժողովուրդը կտենա, որ պետությունը հոգ հատանում իր առողջության համար։ Ընդրությունների ժամանակ ներկայացրի եւ ուտեից արդեն ավելի կամուսանաբար եւ ավելի մոտիկացել։ Եթե անձրևային ես բաները չունեք, ես հասկանում եմ։ Էլի։ Չէ, չէ, նորմալ է, ոչ մի խնդիր, այդեղ էլ ձեռս դնեմ, նորից նույն չափն անեմ։ Շատ է, մի հատ էլ ես կոմ, եկեք ես կոմ, եկ։ Ես մասով ջուր կհոսի։ Բնականաբար։ Ջրի հոսքը դժվար է իհարկե։ Ես ձեզ ասեմ ավելի, ստեղ դաժե կհավաքվի։ Ու դա այդ նյութերը կկուտակի, դաժե ասեմ ավելի։ Կախված է դա ընդերքի կառուցվածքից, այ մենք այդտեղ արդեն չենք կարաբանում, մենք ամենահավանական վայրերն ենք վերցնում։ Սա ես կետ եմ ընտրել, որպեսզի հասկանամ ընդերի նյութերը բնակավայրում։ Հասել ենք բնակավայրի տարածք։ Ինչքանով է հասնում։ Արդյոք հասնում է, թե ոչ։ Ինչ պատկեր ունեմ։ Մեթոդի մասին կասեք, լավ, որովհետև այստեղ մենք երբ բարձրացանք, ասում էր, որ տարածքից չեք վերցրել ցանկապատից դուրս վերցեցիք, ինչու այդպես։ Որովհետև ցանկապատածա դա ցանկապատը նշանակում է հատուկ պահպանվող տարածք, ցանկապատը մենք մտնելու իրավասություն չունենք։ Պարոն Գրիգորյանը կփաստի, որ ցանկապատ մտնելու համար հատուկ համազգեստ, հատուկ հարդենցա եւ այլն եւ այլն ամեն ինչ ապահանջվում, դրան գումարած։ Այսօր եթե ցանկապատա, դա նշանակում է, այդտեղ մարդկային ոտքը արգելվում է։ Հետևաբար ցանկապատի ներսից վերցնել իմաց չունի։ Ինձ ավելի շատ հետաքրքրում առողջապահական տեսանկյունից, որովհետև ես կարողանամ հասկանալ ցանկապատի մեջ եղած նյութերը ինչքանով են արտահոսում, ինչքան է դուրս գալիս։ Ես իմ տեսանկյունից կարևոր եմ համարում ցանկապատի կողքը։ Ցանկապատից անմիջապես 3 մետր հեռավորությունից վերցրել ենք, դա ցանկապատի կողքն է։ Հետո հաջորդը սա է։ Հաջորդը վերցնում ենք արդեն բնակավայրի տարածքից, որպեսզի հասկանանք տվյալ քիմիական նյութերը հողի միգրացիա արդյոք ունեն թե չէ։ Տվյալ քիմիական նյութերը ջրի միջոցով, անձրևների միջոցով, հողերի միջոցով փոխանցում են գալիս են հասնում այստեղ թե ոչ։ Այդ ամեն ինչը մեզ ցույց կտա լաբորատոր հետազոտությունները։ Եվ այս նմուշառումները տարվելու է լաբորատորիա, հետազոտվելու է արդյունքների մասին, արդեն արդյունքները իմանալուց հետո մենք կհասկանանք արդյոք ընդեղի նյութերը մենք ունենք բնակավայրում խնդիր թե ոչ։ Կարող եք ժամկետների մասին ասել, ինչքան ժամ։ Ժամկետների մասին առանձնապես չեմ կարող ասել, որովհետև դա ավելի շատ լաբորատոր գործ է եւ լաբորատորիան կանի, բայց հնարավորինս շուտ, որովհետև մենք չենք պատրաստում որևէ բանում հապաղել։ Պատմում եմ ամիսների տարվակը։ Տարին իհարկե չի կարա տենց բան լինի տարվակը տրվածքով։ Դա ընդեղ չորացում է գնում եւ այլն կարող է մի քիչ երկարի, բայց տարվակը տրվածքի մասին խոսել անհնար է։ Գոցե, գոնե կստանամ։ Մի գոցե ամսվա ընթացքում պիտի որ ստանամ։ Այդ արդեն լաբորատորիան կասի։